Նայիր Հունանյանը վաղաժամ ազատ գրելու հետ կապված, հա, դուք ինչպես եք կարծում, ինչու հենց հիմա, երբ որ նայում ենք նրա վկայացուցումները, նաև հակասականություններ կան, ինչու որոշեց հենց հիմա դրա մասին խոսել։ Նա ինչի հիմա է խոսում, մի կողմից դա իրավական նորմա, երբ որ 20 տարի հետո նա իրավունք ունի դիմելու, մեկ, երկրորդը նա տեսնում է քաղաքական իրավիճակի փոփոխություն։ Իսկ ինչ վերաբերում իրա ցուցմունքներին, ապա այստեղ պետք է ցուցմունքները բաժանել երկու փուլի։ Մինչև մայիսի 2-ը, 1990 թվի, և դրանից հետո, մինչև մայիսի 2-ը, երբ որ գործում էր կառավարությունը, որի անդամը նաև ես եմ եղել, Նարի Հունանյանը ցուցմունք է տալիս և այդտեղից պարզ էր դառնում, որ կան կազմակերպիչներ։ Մայիսի 2-ից ուղղությունը ինքը փոխել է և վերցրել ամբողջովին իրա վրա ու ասում է, որ կազմակերպիչներ չի եղել։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ այդպես այդպեսի վճռագործություն կազմակերպել հնարավոր չի 5 հոգով, մանավանդ իմանալով ով են դրանք։ Պան Հարությունյան, քիչ առաջ Սասուն Միքայելյանը ուշագրավ հայտարարություն արեց, դուք էլ լսեցիք, նա ասաց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը և հատկապես Գագիկ Ջահանգիրյանը պետք է խոսեն և բացահայտեն հոկտեմբերի 27-ը, ըստ ձեզ ինչ կարող է ասել Գագիկ Ջահանգիրյանը, որ այս թնջուկը 20-ամյա թնջուկը կհանգուցալուծվի։ Դե Գագիկ Ջահանգիրյանը եղել է ռազմական դատախազն եղել, և այն ժամանակ, քանի որ չկար վստահություն ներքին գործերի նախարարության և այլ մարմիններին դատախազությանը, գործը քննում էր ռազմական դատախազությունը։ Եվ վերահսկողությունը այդ վճռագործների, դա իմ հրամանով 27-ից հետո դուրս են բերել ազգային ժողովից ռազմական ոստիկանությունը, և անվտանգությունը ապահովում է ռազմական ոստիկանությունը։ Ուտով այն ժամանակ, եթե տեղի է ունեցել այդպիսի վճռագործություն պահպանվող օբյեկտում, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այդ մարմինները ի վիճակի չեն եղել կանխել դա, ու դրա համար այդ ժամանակ ռազմական ոստիկանություններ իրականացնում։ Այնպես որ այստեղ, երբ որ մենք ասում են, թե Ջանգիրյանը այդ մասով ինքը տեղյակա, գիտի այդ ցուցմունքների մասին, երբ որ ինքը խոսել է կազմակերպիչների մասին, այդ տեսանկյունից։ Ինչու՞ բա չի հայտարարել այս տարիների ընթացքում։ Չէ, Ջանգիրյանը խոսել է եթերով, ինքը դրա մասին ասել է, շատ բաներ բացել է, այնպես որ ես համոզված եմ, որ ինքը, եթե գործը վերաբացվի, ինքը դերակատարում ունենալու է։ Պան Հարությունյան, դուք օրերս ապրիլյան քննից հանձնաժողովում էիք, և այդպես էլ մեր հարցերին որևէ կերպ չհարցականգեցիք։ Բայց կլինի մեկ այսօր չխոսենք դրա մասին։ Բոլոր հարակից թեմաներից խոսեցի։ Հա, ես ձեզ պարզ ասեմ, որ գիտեք ինչ, ես կխոսեմ այն ժամանակ, երբ որ այդ հանձնաժողովը կավարտի իր աշխատանքները, ու բացատրեմ ինչի ես չեմ խոսում, որտեղ գիտեք ինչ, հիմա որ այն ինֆորմացիային, որ մենք տիրապետում ենք, ուսումնասիրել ենք, չի կարելի եզրակացություն անել։